Բարև բոլորին, ես Անահիտն եմ։ Այսօր խոսելու ենք բազային հագուստի մասին դպրոցի համար։ Դե ինչ, գնացինք։ Հավաքելու ենք բազային պահարան։ Ինչ է կոչվում բազային պահարան։ Դա այն պահարանն է, որտեղի հագուստը կազմված է այնպիսի հագուստներից, որոնք գույներով, երանգներով եւ տեսակներով համապատասխանում են։ Բազային պահարանը լուծում է հագնելու ոչինչ չունեմ խնդիրը։ Դե ինչ շատ չխոսեմ, անցնենք առաջ։ Առաջինը, որ պետք է ունենանք բազային պահարանում, դա սպիտակ վենաշապիկներն են։ 2021 թվականին նորաձև են լայն վենաշապիկները։ Երկրորդը, որ պետք է ունենանք, դա սպիտակ և սև թիշերտներն են։ Իսկ հիմա անցնենք տաբատներից։ Տաբատը ջինսերից նորաձև են սրանք, իսկ կտորը տաբատներից այս սրանք։ Հիմա անցնենք կիսաշրջազգեստներից նորաձև են սրանք և սրանք։ Եվ վերջում նորաձև են կարդիգաններն ու կոստյումները։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, կարողացա մի փոքր չափով օգնել ձեր դպրոցի գնումների հարցում, անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսի բաց չթողնեք նոր վիդեոները։ Stay tuned!